But everybody got his double to page. Alex said it is on David. Utrejon is or Zalapank Nakarum, Tasik Golda, Ula Portsank is Golden Mank first Mank, U. Ujan Trejan Arachi Golda versus Mambias, Snorabo Mankinzo Spasum and made Hajort Goldery. Utrejan in Zamiats, even get it on. There it is. Stay Martin. Ու երկրորդն էլ, այո, երկրորդ գոլն էլ եմ վերցնում ես, շնորհավորում ենք ինձ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ էլի գոլդա, ասում է, որ մեր իրանց դոմի հետևն է կարմիր, փորձենք ես գոլն էլ մենք վերցնենք, ստեղ, ուր է այլ է ստեղը, արա խանգար էլի դրան, ալավ դու վերցեցի, շնորհավորում ենք ես, սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ նորից գոլդա, Տոշկեն գիտես ուրա։ Այնա, սյո։ Մեր բազը տեսել եմ։ Օրորո շոփը։ Ճիշտնես, ճիշտնես, այ մի կարաս արխային ճիշտնես։ Օբա, չթռնես, չթռնեք։ Վախ, արա։ Վաստն ուտում, շնորհավորում ենք Վաստին ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ էլի գոլդա, էլի նույն կարտը եմ, Տոշկեն գիտես։ Աշկիս մեր դոմի հետևն է։ Արա հինը, արա դու, ավեց, ավեն պայթացրեց ու Աշկիս էլի մեր թմի Վասպը վերցրեց, լավ շնորհավորում ենք Տղեկջան իրան ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ում ինձ է միաց է տղեկջան Հարութը։ Արես ու մի կրնաթով հագ էլի մի կրը։ Շիկ շիկ վախ արա։ Ինչ անում, այս տղեն չի տերը ես հաղորդակոսանոս բան եմ ասում, նոր սաղ չատը գրել էին չի տեր ոտ է, դուրս արդ եմ օբշմտես չէ լավ, ինք սաղ եմ միջով մտնում, գալի գոլդա վերցնում, լավ Տղեկջան սպասենք մեր աջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ էլի գոլդա, ասում եմ գոլդա մորդներից գոլ։ Սե Տոշկայա, արա մի կրը պագի, չուշիքներ, մի կրը պագի։ Սի, արա մերը բասխի, բասխի էլի մերը խոսքի։ Շնորհավորում ենք վերցնողին ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Հայրջան մեր մոտ գոլդա, Տոշկեի տեղը չգիտեմ, դու գիտես էր։ Հը։ Դեղ չի, արա բանի հետևն է հաստատ դոմիկի։ Բում։ Օրելի կիրավ են Վասպը։ Վասպը չի տերա, չի տեր։ Լավ Տղեկջան, սպասենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ էլի գոլդա, Տոշկեն գիտես։ Հլե դրան տորմուզ էլի արա, տորմուզ արա դրան, արա չելի, էր էլսը բոտ։ Լավ Տղեկջան, սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ էլի գոլդա, միած զաշիտային կանում, Տոշկեն գիտես։ Բում, ու ովա վերցնում, Յա իրեք ահաշ, շնորհավորում ենք ես ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու Տղեկջան մեր մոտ էլի գոլդա, էլի նույն տեղն է։ Հելարը գնա ռելս ավոտ, ռելս զավոտ, տար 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 տար, ըհը, կոնտեյները, ու ջան Տղեկջան, կոնտեյները վերցնում եմ ես ու մի անգամից բացում եմ կոնտեյները, այ մի հատ լավ բան էլի տուր, ինչ կլինի, 125-ը դվայն է զաշիտը, օշկարի ամենալավ բանն է, լավ Տղեկջան, սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։
Utrek ya me mot no dis gold dat os ken giden. Es atrek. Sens. Atrek. U shift gnatsing. U jan trek versum em yes. Շնորհավորում ենք ինձ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ թվայնոյ գոլդա։ Արա, արա։ Այսի խիախտում։ Անդո տողշկա չկար։ Զաշիր։ Ուհմ, ապցեք։ Ու ջան, առաջինը վերցնում եմ ես, երկրորդին ինքն էլ չեմ կարող կարդալ, տղեկ ջան։ Բոլորս շնորհավորում ենք մեզ գոլդերը վերցնելու կապակցությամբ ու անցնում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ էլի գոլդա, հենա Տաշկենտ տեսել եմ մոստի վրայա, դուք ինձ ցարանքը ճղենք, այս կոմոսը շուտ հասնենք տեղ։ Որ գլխներին է, լիտրը վերսավորի գլխին է, մնում է, իջնելուց ինձ էլ չտարակացնի ու գնացինք աչե, ես չկարեցա վերցնեմ։ Բոլորս շնորհավորում ենք այս վաստին գոլդը վերցնելու կապակցությամբ ու անցնում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ էլի գոլդա, Տաշկեն էլի նույն տեղը, մտել էի դրուգներիս մոտ ու մտա, արդեն սկորը բուծեց բրոշնս արդը յաշիկը վերացավ ու բում, ջոգիկ տղեկ, այս չիտեր, ջոգիկ, չոտկի գոլդի սաղ տղեկի միջով անցավ ու գնաց գոլդը կերավ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ գոլդա, էլի նույն կարտայում ենք, բակի այն բաշնաներով փոխվել ենք, բետոշ կայագիրես, ավսյոքի ավսյոք անենք ու գնացինք ու ոնց տղեկ, ոնց, ես կապա ու ինձ չտվեց, արա լավ ես, լրիվ չի տերանոցա, լավ տղեկ ջան, շնորհավորում ենք վերջնողին ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ դվայնոյ գոլդա, Տաշկենտ քեզ գիտես։ Ես մեկը իր սպասեմ։ Սիրես բազեն գոլի։ Օրոնցի տրոքցրեց, խիտրի ռելսավոդը ու էլի նորվա տղեն, խանտեր ժիգը։ Շնորհավորում ենք երկու գոլդերը վերցնողին ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերի։ Ու տղեկ ջան, մեր մոտ էլի գոլդա, Տաշկենտ գիտես։ Չէ, այդ նա տեսա ես, արի։ Ես այս ու խիտրին կայնացենք։ Ուհը գնացինք ու Միքայլյան, ջոգի ինչ է լավ, պատի որի իմներ լավ տղել ջան, շնորհավորում ենք Միքայլյանին ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ էլի գոլդա, ուրա գոլդը, լավ ջոգի արդեն սաղում դեմ նավացել։ Հորեսով քաշես դարվասար, արա, ճան։ Վերսնում է արմյասկի խուլիգան է, շնորավորում ենք արմյասկի խուլիգանին ու ասնում ենք մեր հաջորդ գորդերին։ Ու դրսը պսը։ Ու տղեն ճան, մեր մոտ նորից գորդա, ուրա գորդա։ Ես տեսա, ես պասա։ Օրը, էսի լավ, խիտրիննա, ու կոնտեներ էր։ Շնորհավորում ենք խիտրին։ Գոլդեր։ Ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ նորից գոլդա, էլի նույն կարտայում։ Այդ դավցեն տրա։ Գիտեմ։ Արա գնայինք ու։ Չիպք ու։ Ու թոքեր խաշետ է դրավոտ, Խեխարն, խեխա սուպերը նա վերցնում, շնորհավորում ենք իրան ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան, մեր մոտ էլի գոլդա, տեղը գիտես։ Հա, ոնց
Jag heter Rejan, snurrar på min kväll, snurrar inte spasar med mig här, jag tror din. Utar Rejan, min mot är ligurda. Utar Rejan, min att chatt kare vår barn som hos som hossa. Hon är med en kom på format en kare. Alltså inga format där vore, kan jag ser sak. Min kompis mitt kina, Tjinsvilla, Iran, Iran. Efter format är det, och tjugit en skri. Sak videoner är Tjinsvilla. Շատ ներողություն եմ խնդրում ձեզնից, տղեկյան, որ իրար զալատոյի դուելներ են կարե, ու ես այդ վիդյոները դրա համար չէի գցում, ու հարմար առիթ չէի լինում, որ ասեի, տղեկյան, ձեզանից շատ ներողություն եմ խնդրում, որ ձեր վիդյոները ինչ հայտնվավ YouTube, ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին, ու տղեկյան, մեր մոտ էլի գոլդը, արա հեսա, Տոշկին դեմս, ես էլ ուրեի եթում. Հդ Շնորհավորում ենք ԽԽԽ The Best ԽԽԽ-ին, ու անցնում ենք մեր հաջորդ գոլդերին։ Արի շիֆթ եմ էլի։ Այս շիֆթ մնա։ Այս ո՞նց ընդի սպանեց։ Շոգում ես ինչ գոլդոլով ախիլին։ Շնորհավորում ենք իրան տղեկ ջան։ Սպասում ենք մեր հաջորդ գոլդենին, հաղթատ էլ չին գնի տենաս։ Ասում ենք լավ մեր հաջորդ գոլդենին։ Ու տղեկ ջան, էլի գոլդա, ես այս մողստի վրայա։ Ուստ եմ միատ ձև գիտեն վերցնելու, այ այս տեկ անգնում եմ ու վսյո։ Որոնձի սպոնեց։ Հելի խիտրին։ Շնորհավորում ենք էլի խիտրին, տղեկ ջան, ու եթե ես կարտայում էլի գոլդ գրեց կնկարեմ, ու սպասենք։ Ու տղեկ ջան էլի գոլդա, ոնց որ թե իրազ բազա ես տեղի ձերևումա, այնը։ Ուսկորենի զորշիտա, կնայիքում։ Ելի խիտրին։ Շնորհավորում ենք խիտրին էլի գոլդը վերցնելու կապակցությամբ ու սպասում ենք մեր հաջորդ գոլդերին։ Ու տղեկ ջան էլի գոլդնա, գոլդա, այսինքն, գիտեմ, տեսել եմ, տղեկ ջան էսի վերջի գոլդնա, եթե ուզում եք էլի զլպը տեսնեք, այս վիդեոյի տակ հավաքում ենք 100 լայք, ու ես իսանում եմ մեծ սայթ հեր, վիդեո նկարեմ, Սինիսթեզիա կրասկով, ասում եմ Սինիսթեզիա մատրիցա կրասկով, ու եթե ուզում եք այդ վիդյոն տեսնեք, դնում եք ամեն մեկ մի հատ լայք, ոնց են իչ ենիկը հավաքենք 100 հատ լայք, հավաքում ենք հենց տենց 100 հատ լայք, որպեսի դուզ գա հաջորդ զլպան, ու տղել ջան հաջողություն բոլորին, հաջողություն, հաջողություն,